Տես Տեր իմ տառապանքները և իմ բազմամեղ հոգու ցավերը, դարձիր, ների՛ր և դեպի քեզ առաջնորդիր, ինչպես որ ասացիր, դարձեք դեպի ինձ և ես կդառնամ դեպի ձեզ։ Ողորմիր ինձ լքվածիս, օգնիր ինձ եղկելիիս, ճարագայթիր ինձ խավարյալիս, առաջնորդիր ինձ մոլորյալիս, որ լի եմ մեղքերով և անթիվ հանցանքներով և տարուբերվելով ծփում եմ անօրենության հորձանքներում։ Ձեռք մեկնիր ինչպես Պետրոսին, մաքսավորի պես արդարանալ եմ աղերսում։ Շնորհիր ինչպես ավազակին, բաց ինձ կենաց ճանապարհի և մեծ արքունական առագաստի դուռը։ Ով խորք մեծության և իմաստության, ընդունիր բռնվածիս, որ մեղքերով ընկել եմ ծովի խորքը, պահպանիր և զորացրու ինձ գործելու քո կամքը, օր ու գիշեր սգալու և լալու իմ ողջ անօրենությունն ու հեղգությունները։ Աղբյուրդ կենդանության, հագեցրու իմ ծարավ հոգին քո արատաբող վտակից, որ ցամաքած տոչրվում եմ իմ բազում անօրենություններից։ Ցնցիր իմ քարացած սիրտը և ինձանից ապաշխարության արցունքներ քամիր։ Գանձդ բոլոր բարիքների, շնորհիր ինձ դույզն ինչ քո հոգնառատ բարիքներից, որ չարաչար աղքատացած ու մերկացած եմ, հագցրու և կերակրիր ինձ ապաշխարության արտասուքներով։ Լույս ճշմարիտ Քրիստոս, որ լուսավորում ես ամեն մարդու, լուսավորիր մեղքերով խավարյալիս, բաց իմ սրտի աչքերը և հաստատիր քո պատվիրանների երկյուղով ու սիրով։ Մի դատիր և մի դատապարտիր ինձ Տեր, ըստ իմ անբավ զազիր գործերի, և մի կարգիր ինձ ուրիշների հետ, որոնք զայրացրեցին քեզ, այլ փառավորիր փառավորյալների հետ և պսակիր պսակյալների հետ և ուրախացրու բերկրյալների հետ։ Շատ է ինձ Տեր, բայց հույս եմ դնում քո ողորմության վրա, քանզի շներն էլ կերակրվում են իրենց տիրոջ սեղանի ծնկած կերակրի փշրանքներով։ Շուն կոչիր ինձ Տեր, որպեսզի գամ քո ետևից։ Հովիվ բարի փնտրիր ինձ մոլորյալիս, նավապետ բարի Հիսուս, փրկիր ինձ իմ մեղքերի ծովի ալիքների բազմությունից և տուր ինձ խաղաղության նավահանգիստը։ Տուր ինձ Տեր սուգ և արտասուքներով զորացրու իմ մարմինը, կաքխեցրու իմ քարացած սիրտը և հավաքիր մտքերս դեպի քեզ։ Ջնջիր իմ հանցանքների բազմությունը և շնորհիր ինձ իմ հոգու շահը։ Ընդունիր և մի անտեսիր իմ սրտի հառաչանքները։ Տուր ինձ իմաստություն և հաստատիր Տեր իմ սրտում քո ահն ու երկյուղը։ Լուսավորիր իմ խորհուրդները, կարող դարձրու իմ մարմինը հարաժան ժուժկալությամբ մնալու քո պատվիրանի մեջ։ Բաց Տեր իմ սրտի աչքերը և լուսավորիր Սուրբ Հոգովդ։ Պարգևիր ինձ առողջ խորհուրդներ և առաքինի վարք, հանապազվող պալ, ահ ու դողով ամեն ժամ անզբաղ մնալ քո առջև։ Ով բարերար և մարդասեր Տեր, առանց չարչարանքների և ժուժկալության, ինչպես ազատվեմ իմ մեղքերի բազմությունից, քանզի մարմնովս տկար եմ և հոգով խավար, ողորմիր Տեր և ինչպես կամենում ես օգնիր ինձ։ Անօխակալ Տեր, մի անտեսիր ինձ իմ բազում չարիքների պատճառով, այլ դարձիր դեպի ինձ և իմ բոլոր ցանկությունները դարձրու դեպի քեզ և ինձ ամբողջ սրտով միայն քեզ սիրել տուր։ Ողջ պահիր իմ մարմինը նվազ և անպաճույճ կերակուրներով։ Պատկերիր Տեր քո անխուսափելի գալուստն իմ աչքերի առաջ և դողացրու իմ մարմինը անդադար լալու և սգալու քո ահեղ դատաստանի երկյուղից և մի փակիր քո արարչական սիրո գութը քո ստեղծվածիցս, որ մեռած եմ մեղքերով։ Հասունացրու ինձ Տեր բարին գործելու ամեն ժամ և խափանիր իմ չար մտքից բոլոր չարիքները, ետ պահիր ինձ պիղծ և անխրատ ընթացքից ու չար սովորությունից և հաստատիր քո պատվիրանների երկյուղի և սիրո մեջ։ Արեգակդ արդարության, փրկիչ իմ և ազատիչ Հիսուս Քրիստոս, քո լույսին եմ ապավինում, լուսավորիր և ջերմացրու իմ սիրտը, հրկիզիր իմ չար խորհուրդները և հալեցրու իմ մեղքերի սառնամանիքը, գարուն շնորհիր Տեր իմ հոգուն, ծաղկեցնելու և պտղաբերելու արդարության պտուղը։ Ազատիչդ Քրիստոս,
Ազատիր ինձ ձմեռային մեղքերի դառնաշունչ քամիներից, պայծառացրու եւ ջերմացրու խավարած եւ սառած հոգիս, եւ ցողիր քո շնորհի ջերմության ցողն իմ սրտի խորհուրդների անդաստաններում։ Փչիր Տեր Սուրբ Հոգուց շնչի հարավային քաղցր զեփյորնեմ խստացած եւ թանձրացած սրտի վրա, եւ քո որոտնդոստ փայլատակմամբ զարթնեցրու իմ սառնացած եւ ցամաքած միտքը։ Բաց Տեր իմ սրտի փակված դուռը եւ ծագեցրու ներսում քո ճառագայթների լուսավորությունը։ Սրբիր եւ իմ մեղքերի աղտը եւ բժշկիր իմ հոգու վերքերը։ Ամրացրու քո երկյուղով եւ զորացրու արդարություն գործելու ամեն ժամ։ Իմ գլուխն արտասուքների բխման աղբյուր դարձրու Տեր, լվա իմ հոգու թարախը, սրբիր իմ զգայարանները եւ չարություններ գործողից դարձրու դեպի քո ջերմ սիրո զղջումը, զգաստ մարմնով ապրելու ըստ քո պատվիրանի։ Մեկնիր Տեր քո ձեռքը նավաբեկյալիս, որ ընկղմված եմ չարիքների խորքերում, փրկիր ինձ իմ մեղքերի ալիքների սաստիկ ծովածուփ բնությունից։ Սանձիր Տեր եւ դադարեցրու իմ անսանձ միտքը կենցաղի զբաղմունքներից եւ ունայնություններից։ Հագեցրու Տեր իմ հոգու ծարավը քո առատաբող շնորհով եւ մի անտեսիր իմ սրտի տոչորումը։ Պապակում եմ իմ չարիքների տապից, զովացրու եւ լվա քո ողորմության ջրով իմ ապականված եւ հոտած շուրթերը։ Ծագեցրու Տեր իմ սրտում քո շնորհների լուսավորությունն ու խաղաղությունը։ Հալացիր իմ մտքից մեղքերի ցավագին գիշերը եւ արի վարք շնորհիր իմ մարմնին առաքինությամբ ապրելու քո կամքի համաձայն։ Եվ հանիր իմ սրտից մեղքերի փուշը, քանզի իմ հոգին չարաչար վիրավորվում է, եւ բարի սերմ սերմանիր իմ սրտում, աճեցնելու եւ պտղաբերելու արդարության պտուղը։ Հալացիր Տեր խավարն իմ հոգուց եւ հագցրու քո արդարության ճառագայթների լույսը։ Զարդարիր իմ սիրտը երկյուղով, զղջմամբ եւ արտասուքով, երկնչելու քո դատաստաններից եւ պահելու քո բոլոր պատվիրանները։ Արթնացրու ինձ Տեր իմ մեղքերի քնի ահավոր խորությունից եւ զգաստացրու իմ տարակոսյալ մարմինը բոլոր բարի գործերի մեջ, որ միշտ խորհեմ մեծ երկյուղով եւ քո կամքը գործեմ ամեն ժամ։ Ազատիր ինձ Տեր մեղքերի ծառայությունից եւ դասիր քո ծառաների շարքում, ովքեր սիրեցին քեզ եւ պահեցին քո պատվիրանները։ Տուր իմ սրտին նրանց երկյուղը եւ ուսուցանիր ինձ գնալ նրանց ընթացքի շավիղներով։ Թեթևացրու իմ մարմնի կարիքները եւ առատացրու իմ մեջ Սուրբ Հոգուց շնորհները, լինելու քո աստվածային կամքի տաճար եւ բնակարան, անհագ սիրով սիրելու քեզ եւ ատելու ամենայն ցանկություն եւ այս աշխարհի սերը, որով եղավ հոգուս կորուստը եւ մահը։ Ողորմիր Տեր այս անմարդը մնականապատում, սրա միջոցով արժանավորիր ինձ միավորվել առաջին Սուրբ Հայրերի հետ, արի եւ զգաստ ժուշկալությամբ ժառանգելու խոստացված պարգևները։ Առաջնորդիր ինձ Տեր նեղ եւ նուրբ ճանապարհով, ինչպես որ առաջնորդեցիր քո սուրբերին եւ զորացրու իմ տկարությունից, ժուշկալությամբ, համբերությամբ եւ ջերմեռանդ սրտով գնալու քո ճանապարհով։ Նայիր Տեր իմ նեխած եւ թարախած հոգուն եւ լվա աստվածային ջրով, համեմիր հոգևոր աղովդ եւ օծիր անուշահոտ Սուրբ յուղովդ եւ ընձեռիր կատարյալ առողջություն։ Նվազեցրու Տեր իմ աչքերի քունը եւ թոթափիր նիրհն իմ գլխից, քանզի ծլությամբ ծանրացած պաշարում է իմ մարմինը։ Ինձ արթուն եւ պատրաստ դարձրու Տեր ամեն ժամ, որ զգաստությամբ եւ արդարությամբ վարեմ իմ կյանքը։ Տես Տեր իմ որովայնի ընդվզումը, որ զորացել է ինձ վրա, հանապաս ցանկանում է կերակուր, ըմպելիք եւ խորտիկների համեղություն, սակայն դու Տեր ամենակարող կտրիր մարմնիս տենչանքների ցանկությունը։ Եվ քանզի իմ ցնդած, բխտորված եւ ցնորված միտքը շրջում է երկրավոր կենցաղի հոսանքներում, դու Տեր լուսավորիր հոգուս աչքերը, անզբաղ եւ աներկմիտ, արի եւ զգաստ ամենահորդոր փութով գալու քո աստվածային սիրո ետևից։ Հալացիր Տեր իմ մտքի խորհուրդներից բոլոր չար երկրաքարշ մտածումները, բարիքների արմատնամուր տնկիր իմ սրտում եւ նկարիր իմ հոգում շնորհների պտուղը։ Աղաչում եմ բարերարդ եւ ողորմած Տեր, արթուն եւ զգաստ պահիր ինձ, ուսուցանիր ինձ գնալու քո բարի ճանապարհով, որ արժանի լինեմ քո մեծ փառքին։ Եվ քանզի ճաշակման ցանկությունն ամբողջապես զբաղեցնում է իմ միտքը,
արդ հալածիր ինձանից վրկրամոլությունը, որից միշտ խաբվեցի և կերակրիր ինձ քո սուրբ երկյուղով։ Արաքիր Տեր քո սերովբեներից մեկին, որ բերելով հրեկ այծակը մերձեցնի իմ շուրթերին և դուրս անի իմ անօրենությունները, սրբի իմ մեղքերը, մաքրի իմ խորհուրդները, ջնջի իմ աղտեղությունները և լուսավորի իմ միտքը նրանով հավիտենական կյանքը ժառանգելու։ Արաքիր Տեր Սուրբ Հոգուդ ուրախարար բաժակը եղկելիս, որ ծարավում եմ քեզ, հագեցրու և զվարթացրու քո սիրո եռանդով, լուծիր և ոչնչացրու իմ հանցանքների դառնության մրուրը։ Արաքիր Տեր քո լույսը և լուսավորիր իմ միտքն ու իմ խորհուրդները քո գիտության լույսով, հալածիր իմ մտքի խավարը և իմ անձի տկարությունը կաքխեցրու իմ հոգու ջանքերով և վաստակներով։ Արաքիր Տեր քո խաղաղության հրեշտակին իմ անձին վերակացու և պահապան որպես իշխանություն, գնալու համար իժի և քարբի վրայով և ոտնակոխանելու թշնամու ամենայն զորություն, և պահիր ինձ Տեր որպես աչքի բիբ քո թևերի հովանու տակ։ Երբ ճանապարհ ընկնեմ, ինձ մի թողնիր մենակ, այլ առաքիր իմ ետևից քո օգնականությունը, օր ու գիշեր պահելով ինձ սատանայի բոլոր փորձություններից և իմ անկայուն և թույլ մտքին մի թող մեղանչել, այլ լալ ու կոծել իմ մեղքերի և անօրենությունների համար։ Պահիր ինձ Տեր խոսքերից և գործերից, տեսումներից և գերիչ խորհուրդներից և քո դատաստանի երկյուղը տպավորիր իմ սրտում, անզբաղ խոժարամտությամբ փութալու և քո պատվիրանները պահելու համար։ Փակիր Տեր դուռն իմ մեղքերի և բաց ինձ լույսո և արդարության դուռը, որպեսզի երկյուղալից սիրով գամ ինձ ստեղծողիդ ետևից, որ ասացիր. «Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ», և դարձյալ թե ով փնտրում է, ստանում է, ով հայցում է, գտնում է, և ով բախում է, բացվում է նրան։ Նայիր Տեր իմ անձի մերկությանը, որ կողոպտեց թշնամին, և այժմ խայտառակ և ամոթալի եմ քո առջև։ Մարդասիրիր և հանդերձ հագցրու ինձ, մտցրու և ուրախացրու քո ընտրյալների պատվի մեջ։ Հագցրու ինձ Տեր առաջին պատմուճանը, որից մերկացա իմ մեղքերով, ցույց տուր քո անուխակալությունն իմ հանդեպ և քո լուսափայլ ողորմությամբ զարդարիր իմ մերկությունը։ Լսիր Տեր անառակիս աղաղակը, որ ամոթով կանգնած եմ քո առջև, հայրենի գանձը վատնած կորչում եմ սովամահ, անասուն խոզերին հավասար կերակրվեցի և նմանվեցի նրանց։ Մի մերժիր ինձ Տեր քո հայրենի կութից, համարձակվում եմ քո սիրո խնամքին ապավինել։ Ծնողիցդ հեռացա և իմ որդիությունն ուրացա։ Հայր մեղա քո և երկնքի առաջ, արժանի չեմ քո որդին կոչվելու, դարձրու ինձ որպես մեկը քո վարձկաններից։ Զարդարիր ինձ Տեր քո մեծ երկյուղով և դարձրու անառակությունից դեպի արդարություն, աղտեղությունից սրբություն, ծուլությունից զգաստություն, ժուժկալությամբ գնալու քո ուղիղ ճանապարհներով։ Դադարեցրու ինձ Տեր իմ չարաչար խորհուրդներից և իմ մտքի և մարմնի կամքը գործելուց, քո գալստյան ահեղ օրը պատկերիր իմ աչքերի առջև Տեր, որ դողամ և սարսեմ քո դատաստանից։ Պայծառացրու Տեր իմ հոգու լապտերն իմաստուն կույսերի պես և շնորհիր արթնությամբ պատրաստվել դիմավորելու երկնավոր փեսայիդ, որպեսզի դրսում չմնանք հիմար կույսերի պես։ Ճանաչեցրու ինձ Տեր քո ճանապարհը և ուսուցանիր ինձ քո արդարությունը։ Հեռացրու Տեր իմ մարմինը չար խորհուրդներից և հաստատիր բարի երկյուղի մեջ, որպեսզի մշտապես սուրբ ու անարատ ապրեմ քո առաջ։ Ջնջիր Տեր իմ անօրենությունները, ամրացրու միտքս բարի հույսով և քո երկյուղով սիրով լցված սպասելու և ակնկալելու քո մեծ գալուստը։ Զորացրու ինձ Տեր երկյուղով հնազանդվելու քո պատվիրաններին, դողալու և սարսելու քո դատաստաններից, փնտրելու քո երեսի արդարությունն ու իրավունքը և ստանալու քո շնորհների պարգևները։ Արձակիր ինձ Տեր իմ մեղքերի կապանքներից, վերստին նորոգիր մեղքով հնացածիս և լուսավորիր մարմնիս ցանկությունից խավարյալիս, գնալով խաղաղության ճանապարհով, որպեսզի իմ աչքերը տեսնեն քո փրկությունը, որ պատրաստեցիր քո սուրբերի համար։ Բժշկիր Տեր իմ անբժշկելի հիվանդությունը, որ կարկամյալ դրված եմ իմ մեղքերի մահճում և դեգերում եմ երկրորդ ձելով մի դռան առջև, որպեսզի սպասեմ և ակնկալեմ քո մեծ գալուստը։
Հրամայիր Տեր, որ անդամալույցի պես առողջանամ, խորտակեմ իմ ցավերի անկողինը, քո կամարարների հետ շրջեմ Տիրոջ տանը, եւ Աստծո գավթում ծաղկեմ ու չմեղանչեմ։ Խորտակիր Տեր սատանայի բռնությունը, կտրիր եւ դեն նետիր նրա զորությունը, արգելիր նրա հարձակումն ինձ վրա, քանզի իմ մարմինն ընդունայն վարելով տանում է լայն ճանապարհով, որը կորստյան եւ ապականության է տանում։ Հիշեցրու Տեր իմ զբաղված եւ մուրացկոտ մտքին քո ահավոր եւ սոսկալի դատաստանը, արդարների պատիվն ու փառքը եւ մեղավորների աններելի տանջանքները, եւ նրանցով զարհուրեցնելով դողացրու իմ մարմինը, որ իմ աչքերի առջև հանապաց տեսնեմ մահը։ Բևեռիր Տեր իմ մարմինը քո երկյուղով եւ քո պատվիրանների սիրով եւ առաջնորդիր երկյուղով լսելու նրանցում հրամայվածները, կատարելու առանց ձանձրության, մերկանալու մեղքերից եւ այս կենցաղի ցանկություններից եւ պայծառանալու արեքինի վարքով։ Փրկիր ինձ Տեր սատանայի գաղտնաձիգ նետերից, որ բազում մեքենայություններով պատելով պաշարում է ինձ, հափշտակելով իմ միտքը տանում է մեղքերի ցանկության գերության թշնամական ծաղրուծանակի ենթարկելով։ Ամրացրու ինձ Տեր քո երկյուղով, զորացրու քո զորությամբ, առողջացրու իմ հոգու հիվանդությունը, բժշկիր մարմնիս ցավերը եւ հաստատիր իմ սրտում քո սրտի ջերմությունը, որ չարչարանակից լինեմ քո սուրբերին։ Ետ բեր սատանայից գերվածիս եւ մեղքերով եգիպտական եւ խիստ տանջանքների վաճառվածիս, փրկիր դևերի բռնակալ չար սպասավորներից, դուրս բեր փշոտ մեղքերից եւ դիր ավետիաց երկրում։ Անկղմիր Տեր իմ թշնամուն փարավոնի զորությամբ պես, քանզի սպառնալով խրոխտանում է ինձ վրա, դարձնելով ինձ դեպի առաջին հանցանքը իր իշխանության տակ մեղքերին եւ անօրենություններին ծառայելու։ Պատսպարիր ինձ Տեր լեռան քարանձավում կամ անապատ վայրում, ուր եւ թող առաջնորդի ինձ քո ողորմությունը, որ հանդիպեմ քո անվան մեծ փառքին, ստանամ Սուրբ Հոգուտ աղավնակերպ թևերը, թռչելու եւ բարձրանալու, խառնվելու արդարների երամին։ Հաստրու ինձ Տեր քո արդարների օթևանը եւ պարգևիր ինձ Սուրբ Հայրերի ճգնության բնակավայրը, անտեսիր իմ հանցանքները եւ պայծառացրու դասելով քո սուրբերի եւ քո անվան սիրելիների հետ։ Հաստատիր Տեր իմ հոգու կենաց լույսի խաղաղությունն ու պայծառությունը, որպեսզի չխոտորվեմ աջ կամ ձախ եւ չդատապարտվեմ քո գալստյան օրը, պահանջելով ինձանից մինչև վերջին նաքարակիտը։ Մի մերժիր ինձ քո բազմագութ ողորմություններից, քեզ ապավինածիս ամրացրու աներկյուղ պահելով սատանայի բոլոր որոգայթներից, որպեսզի գերեվարելով չտանի իմ միտքը զբաղմունքի եւ չար ծառայության։ Ուսուցանիր ինձ Տեր արդարություն գործել, ճշմարտություն խոսել, սրբություն սիրել եւ ատել աղտեղությունը, խոտորվել չարից եւ գնալ բարի ճանապարհով։ Փրկիր ինձ Տեր որսացողներից, որոնք գալիս են ինձ վրա բռնելու մեղքով եւ անժուշկալության ծուլությամբ, մոռացնելու իմ հանցանքները եւ թույլ չտալու հիշել հատուցման օրը եւ սարսելի պատասխանը, որ ասում է. «Հեռու գնացեք ինձանից անիծյալներ դեպի հավիտենական հուրը»։ Կանգնեցրու ինձ գլորումից Տեր եւ բազմամեղ անդնդային խորությունից Սուրբ Հոգուտ թևերով վեր հանիր եւ բարձրացրու վայելուչ աղոթքների, մտքի նորոգության եւ լուսավորության, մեղքերի բնաջնջման եւ քո սուրբ պատվիրանների կատարման։ Փնտրիր Տեր քո եղծյալ եւ կորուսյալ պատկերից, որ մեղքերի աղբի եւ տիղմի մեջ եմ ծածկվել, դուրս բեր քո շնորհի ավելով եւ դիր նախքին գանձանակի մեջ, որից ընկա։ Եկ Տեր տեսության իմ հիվանդացած հոգուն, դիր քո ձեռքն ինձ վրա բժշկիր ասելով, զորացիր, վերցրու քո մահիճը եւ գնա արդարության տունդ։ Եկ Տեր փնտրելու մոլորվածից, որ դեգերելով շրջում եմ քո պատվիրանների հոտից դուրս, գազանաբեկ եղած եւ մեղքերով քարկոծված, վիրավորվում դևերից, բռնիր եւ տար հայրենի փարախը եւ խառնիր քո հոտի գառներին։ Հետևիր Տեր քեզանից ճողոպրողից հետքին, արագապես փութա, հասիր եւ բռնիր քո կանչի ձայնից ապստամբածից եւ դիր քո սիրո անխազերի կապանքների բանդը։ Մի թող ինձ Տեր հեռանալ քո պատվիրանների սիրուց եւ առաքինությունների վարքից, այլ հորդորիր առավելանալ արդարության բոլոր գործերում, առանց մեղքերի եւ առանց որևէ խափանման քեզ ծառայել, իմ կյանքի բոլոր օրերը սրբությամբ եւ արդարությամբ անցկացնելով քո առջև։ Մի մատնիր ինձ Տեր մեղքերի ցանկությանը, աչքերի քնին եւ մտքի ցանկությանը,
այլ պարսպիր երկյուղով և փրկիր ամենահամարչար դևերից և աշխարհական զբոսանքներից։ Մի հապաղիր տալ ինձ հոգու փրկություն և սիրո ջերմություն, կերակրի պարկեշտություն և մարմնի ժուժկալություն, արտասուքների բխում, անդադար աղոթք, հնազանդություն և լույսի համբերություն։ Հաղթիր Տեր իմ հակառակամարտին և զորացրու ընդդիմակայելու ինձ հետ պատերազմողին, հագցրու ինձ հավատքի զրահը, որ պահքով և աղոթքով սրբեմ ցանկության ախտերը և մարմնական խորհուրդները և ստանամ փրկական շնորհները։ Տուր ինձ Տեր ապաշխարության վայր, ճգնության օթևան, խաղաղության հոգի և արդարության ճանապարհ, ամրության սպառազինություն, հաստատության հույս և տոկունության երկյուղ։ Դուրս բեր ինձ Տեր խորաթռիչ ծովահեղձ ցանկական կենցաղի մեղքերի անվերջ արկածներից և շնորհիր ինձ աչքերի լույս և մտքի տեսություն, կյանքի հանդարտություն, շնորհների մերձեցում, արդարության ճանապարհների շավիղներ։ Շնորհիր ինձ Տեր աչքերի լաց, արցունքների հոսում, մեղքերի սուգ, սրտի երկյուղ, ոսկորների սարսափ և դող տանջանքների ահից, կենաց ճանապարհ և անդադար պաղատանքներ։ Արիացրու ինձ Տեր պատվիրանների պահպանության, որով հայտնի է լինում ժուժկալությունը պատերազմի մարտերում, հաղթությունը բանսարկուի հանդեպ, մարմնի մեջ մեռնելը մեղքի համար և ճգնության մեջ պայծառանալը։ Ապրեցրու ինձ Տեր երկյուղով և զղջմամբ, արտասուքներով և հառաչանքներով, սիրով և սրբությամբ, շնորհներով և ճշմարտությամբ, գիտությամբ և բոլոր առաքինություններով։ Ջնջիր Տեր իմ մեղքերի բազմությունը և թոթափիր իմ հանցանքների դառը մրորը։ Պարարիր իմ սիրտը Սուրբ Հոգուդ արբմամբ և իմ փշաբեր մարմինը լցրու շնորհներով, զարգացրու և պտղաբեր դարձրու։ Ցույց տուր Տեր քո շնորհները, քո գութն ու ողորմությունը քո ծառային և տաճարացրու ինձ ամենասուրբ Հոգուդ բնակարան լինելու, այլևս մի թող որ ծառայեմ մեղքի և ապականության։ Բժշկիր ինձ Տեր հպարտությունից և ամբարտավանությունից, սնափառությունից, մարդահաճությունից և ողակալությունից, նախանձից և ատելությունից և բոլոր չարիքներից։ Փրկիր ինձ Տեր մարդկային գովեստից, փառքից և մեծարումներից, քանզի լույս կարծելով խավարիս, բարին են համբավում իմ եղկելիիս և ողորմելիիս մասին։ Ինձ առաքինի են համբավում, մինչդեռ ես ողբալի եմ և անթիվ մեղքերով լի։ Ծածկիր ինձ Տեր սուտ գովեստների և երանիների լույսից, քանզի չգիտեն իմ մեղքերը։ Ինձ սուրբ եմ ցույց տալիս և լի եմ աղտեղությամբ, կերպարանվում եմ առաքինությամբ և անառակությամբ ապրում, փայլում եմ երկյուղածությամբ և ընթանում մարդահաճությամբ, ճանաչում եմ ճշմարտությունը և սուտ խոսում, գիտեմ արդարությունը և անօրենություն եմ գործում։ Քավիր ինձ Տեր մեղքերից և բամբասանքներից և ների՛ր իմ անժուժկալության և ծուլության, որդկրամոլության և դատարկաբանության համար, մաքրիր աղտեղության ցանկությունը, հայհոյությունը և բոլոր չար բծերը։ Կանգնեցրու ինձ Տեր հաստատուն և անշարժ պատերազմի փորձությունների մեջ առանց երկյուղի, քաջ և ամուր հավատքով և հորդորական սիրով զորանալու ինձ վրա եկող դևերի դեմ։ Զինիր ինձ քո ամրագուր զենքով, պատերազմելու և հաղթելու հակառակամարտ թշնամուն, որ կամենում է ինձ որ սալի սպառ։ Մեղքերի խորքերն ընկղմվածիս հան և բեր դեպի քո պատվիրանների լույսը։ Քեզ մոտ կանչիր քեզանից հեռացածիս և ների՛ր իմ անառակ գործերը, քեզ ապավինածիս մխիթարիր, քո պատվիրանների կապից արձակվածիս բռնիր քո սիրո լծով։ Քո սիրո գութը Տեր միավորիր ինձ հետ և արձակիր բանտի կապանքներով արգելվածիս, խզիր իմ մեղքերի կապանքները, առաջնորդիր ինձ փրկության ճանապարհով, ինձ օթևաններ պատրաստիր և պսակիր քո սուրբերի հետ։ Հաղորդ դարձրու ինձ Տեր քո աստվածային սիրուն, սիրելու քո պատվիրանները և գնալու քո ճանապարհով, չարչարվելու մինչի մահ քո անվան համար, մտնելու փառքի մեջ, դասվելու քո սուրբերի շարքը և միշտ ուրախանալու քո կամարաժների հետ։ Գթա Տեր մեղանչած և եղկելի անձիս, խափանիր իմ անառակ ցանկությունները, սրբիր մեղքերի աղտեղությունները և քավիր իմ անօրենությունները, բժշկիր վիրավորված հոգիս և առողջացրու իմ հիվանդացած մարմինը, ցրիր ինձանից չարը, ժողովիր բարին և լցրու իմ պակասությունները։ Քո առաջ եմ ընկնում և թողություն հայցում իմ մեղքերին, ընդունիր իմ պաղատանքները և քավիչ եղիր հանցանքներիս, պայծառացրու և լուսավորիր իմ խորհուրդներն ու միտքը, կարող դարձրու իմ մարմինը անդադար քո սրբ անվան փառաբանության մեջ մնալու։
Մեղքով ընկածիս կանգնեցրու Տեր և թշնամուց խոցվածիս դարմանիր, վերցրու մեղքերիս ցավը և վերացրու հանցանքներիս կսկիցը, հափշտակիր դառը մահճից և ազատիր անողորմ տանջանքներից, հեռացրու մարմնական հղբություններից և կարգիր ճգնավորների դասում։ Վերակացու և պահապան եղիր իմ անձին, ով Տեր իմ Հիսուս, պահիր ինձ դևերից և փրկիր ինձ մարդկային փորձանքներից, հաղթիր հակառակվողներին և հաստատիր ինձ պատերազմողների մեջ քաջ և ընտիր լինելու, գործակցիր ինձ մեղքերի քավարան լինելու և համբերելու վշտերի առաքինաջան գործերով մերձենալու քո աստվածային շնորհներին։ Վայ ինձ Տեր, վայ ինձ, քանզի կործանվեցի մեղքերով և իմ մտքերով աղտեղացա, ունայնացա բարիքներից և ցամաքեցի սիրուց, խավարեցի լալուց և դադարեցի առաջ գնալուց, աչք չունեմ լալու և արտասվելու, ծփում եմ տարակուսած, քանզի չունեմ բարու հույս և ակնկալություն։ Հաստատիր Տեր իմ սասանված անձը, որ լի է մեղքերով և անթիվ հանցանքներով, և այրված ու տրոհված բոլոր անդամներովս, ոտքից մինչև գլուխ ապականված, և չկա բժշկության հնար քեզանից բացի, Տեր իմ Հիսուս, խոնարհվիր դեպի կախարդությամբ վիրավորվածս և մի կարշիր չարաղոտ աղտացածիցս։ Հեռացրու Տեր իմ բերանը բամբասելուց և իմ լեզուն չար խոսելուց, իմ ականջները չար լուր լսելուց, ձեռքերս հափշտակելուց և ոտքերս անառակ ճանապարհով գնալուց և բոլոր անդամներս զգաստացրու միշտ կատարելու քո կամքը։ Մեղա քեզ Տեր, մեղա, քանզի խախտեցի քո պատվիրանները, ելա կենաց լույսից և մտա մեղքերի խավարը աղտեղություններ ցանկանալով։ Քո սիրուց հեռացա, բռնվեցի չարից և կորստյան որդի եղա, ողորմիր ինձ բազմամեղից, բարերար, քանզի միայն դու ես մարդասեր։ Քեզ եմ ապավինում Տեր, որ քավարանես մեղավորների և դարան հալածվածիս, փախստական դարձրու իմ թշնամուն, չունեմ այլ օգնական, այլ միայն քեզ ունեմ պահապան իմ անձին, փրկիր վտանգից, ազատիր որոգայթներից և արժանացրու ինձ լինել հավերժի որդի։ Ողորմիր ինձ Տեր կենաց և քավիչ մեղքերի, կատարիչ խնդրվածքների և արձակիչ կապվածների, բաշխող պարգևների և տվիչ բոլոր շնորհների։ Լսիր Տեր իմ աղաչանքները և ընդունիր իմ պաղատանքները, քավիր իմ հանցանքները և կատարիր իմ խնդրվածքները, արձակիր իմ կավանքները և բժշկիր իմ հոգին, առողջացրու իմ մարմինը և ուղղիր իմ ընթացքը, արագացրու ինձ ժամանել քո սուրբերի օթևանը։ Հալածիր Տեր իմ բազում ախտաժետությունները, մարմնիս ցավերը և հոգուս ախտերը, գլխիս քունը և ворկորիս հագեցումը, պահիր խորհուրդներս անզբաղ, սիրտս սուրբ և միտքս լուսավոր, ցանկությունս դեպի քեզ և հոժարությունս աղոթքի մեջ օր ու գիշեր։ Բխեցրու Տեր իմ գլխում վտակների աղբյուր և ոռոգիր իմ մտքերի անդաստանը, լվա իմ հանցանքների աղտերը և սրբիր իմ վերքերի թարախը, հանիր իմ մեղքերի փուշը և տնկիր կենաց բույսը։ Աճեցրու Տեր արդարությունը և նվաստացրու անօրենությունը, մերձրու մարմնի ցանկությունը և նորոգիր հոգուս կենդանությունը։ Կանչիր Տեր իմ մեղանչած անձը քեզ մոտ, քանզի չեմ համարձակվում մերձենալ քեզ, պատկառում եմ ամոթից և զարհուրում եմ իմ գործերից, չունեմ համարձակություն քո առջև, քանզի ես ինքս եմ ինձ կորստյան մատնել, հեռացա քո սուրբ պատվիրաններից և մերկացա քո փառքից, բայց դու Տեր գթա ինձ և ողորմիր, քանզի քո անարատ ձեռքերի ստեղծվածն եմ։ Չեմ կարող Տեր անհույս լինել, քանզի ողորմած ես և գթած և անճառ փառք խոստացար դարձ եկած մեղավորներին, սակայն ես զարհուրում և դողում եմ և երկնչում իմ բազում և անթիվ մեղքերից, քանզի պատրվելով խաբվեցի որսողից և արդ ինչ կլինեմ եղկելիս, որ տարակուսած եմ կյանքից։ Դարձրու ինձ Տեր իմ մեղքերի համար սգացող և արտասվող, քանզի ծանրացած եմ անօրենության բեռով և հագեցած աղտեղի խորհրդով։ Շատ ներեցիր ինձ, քանզի չպատժեցիր մարմնի մեջ, արդ սարսելով դողում եմ, թե ինձ համար աններելի չեն մնա այսպիսի չարիքները։ Աղաչում եմ բարերար Տեր, մի կանչիր ինձ ատյան և մի մատնիր ինձ տանջանքների, այլ փրկիր գեհենի հրից, ազատիր վտանգներից և ողորմիր ինձ, քանզի միայն դու ես մարդասեր։ Վայ ինձ Տեր, քանզի տարակուսանքների ծփանքն է ինձ պատում և ալեկոծում իմ սիրտը, չգիտեմ թե ինչ աղոթեմ, սաղմոսում եմ և չեմ հասկանում,
Շուրթերս բարբարում եմ, իսկ միտքս ճողոպրելով այս ու այն կողմ է թափառում և չունի դադար։ Կամենում եմ, որ այնտեղ լինի, սակայն կանգ չի առնում, չի տեսնում արդարը և չի ըմբռնում, զոր եմ աշխատում և չեմ շահում ոչինչ, պղնձի և ծնծղայի ձայնի պես թափուր և ունայն եմ համարվում և անպտուղ գտնվում բոլոր բարիքներից։ Ընդունիր Տեր մոլորվածից, որ փախել եմ լեռները մեղքերի պատճառով Տիրոջից հալածված չար ծառայի պես, և հրաժարված եմ սուրբ եղբայրներից, հեռացած սուրբ ծառայությունից, քանզի սիրող էի մեղքերի և նախատինք էի կրոնավորների համար, անհագ մեղքերից և զրկանքներից, անգութ էի աղքատների և հակառակվող սպասավորների հանդեպ, անողորմ էի հիվանդների և անմխիթար նեղվածների հանդեպ, արժանի իսկ չէի ճգնավորների մեջ դասվելու։ Իջեցրու Տեր Սուրբ Հոգուդ շնորհներն ինձ վրա, որ մենակ եմ պատերազմի մեջ առանց օգնականի։ Սրբիր Տեր իմ հոգու տաճարը և ինձ հետ եղիր երեկոները, բաց իմ հոգու աչքերը և լուսավորիր իմ միտքն ու խորհուրդները։ Զորություն տուր ինձ Տեր իմ Հիսուս և ընդունիր իմ բերանի օրհնաբանությունը։ Արթնացրու ինձ գիշերվա խորքնից, գոհանալու և օրհնելու Քեզ, որով քավեմ իմ մեղքերը։ Շնորհիր ինձ սուգ և արտասուգ լալու, սգալու և անդադար Քո առջև աղոթելու։ Դատիր Տեր ինձ դատապարտողին, որ հանդգնում է զորաժողով լինել ինձ վրա, մարտնչելով ինձ հետ ցանկությամբ և անշշկալությամբ, ծուլությամբ և որդորամոլությամբ, փառասիրությամբ և մարդահաճությամբ, բարկությամբ և զայրույթով, ատելությամբ և չարաչար հայհոյությամբ, սնափառությամբ և սնաբարձությամբ, հպարտությամբ և ամբարտավանությամբ, խոսքերով, գործերով և խորհուրդներով, և ընկղմում է ինձ չարիքների խորքը։ Սփռիր Տեր Քո շնորհներն իմ անդամների վրա, լցրու իմ մարմինն արիությամբ և ժուժկալությամբ, և հոգիս երկյուղով ու դողությամբ, սիրտս սիրով և արդարությամբ, և միտքս Քո լույսով և իմաստությամբ, խորհուրդներս Քո գիտության հանճարով, զորացրու ոտքերս արդարության շավղով գնալու, բերանս անդադար Քեզ սաղմոսելու գողությամբ և օրհնությամբ, և աչքերս հորդաբուխ արտասվելու, հոտոտելիքս հոտոտելու կյանքի գիտության բույրը և լսելիքս լսելու ավետյաց ձայնը, որ ասում է. «Թողնված լինեն Քեզ Քո բոլոր մեղքերը»։ Մինչև ե՞րբ ես Տեր հանդուրժելու չարագործին, որ չի հագենում իմ կորստյամբ, այլ հանապաշտ չարիքներ է հարուցում և օտարացնելով խափանում ինձ բարուց և առաքինություններից, հեռացնում ինձ սրբությունից և դուրս հանում հավիտենական կյանքից, խավարեցնում է իմ աչքերի լուսավորությունը և ապականելով գերում իմ միտքը, մղում ինձ հանցանքների չար ծառայության և մատնում ինձ անօրեն դահիճների ձեռքը, տանում չարչարանքների վայր և նետում մահվան կապանքների բանտ, դնում խավարասեր սպասավորների մեջ և կապում մեղքերի պարաններով, և արդ ինչ կլինեմ ես եղկելիս, եթե Դու Տեր չօգնես ինձ։ Տես Տեր ողորմելիիս և ողբալիիս, պաղատելիիս և եղկելիիս, ողորմիր ինձ անօրինացածիս և շնորհիր ինձ գիշերը հորդ արտասուք և առավոտյան շնորհներից շողը։ Բաց իմ սրտի խավարած աչքը և բժշկիր իմ հիվանդացած հոգին, ընդունիր մեղավորիս դարձը և մի բարկացիր բազմամեղիս վրա, Տեր իմ Հիսուս։ Եվ քանզի անթիվ չարիքներ ունեմ, ջնջիր ինձանից և տուր ինձ բարի շնորհները։ Համարձակվում եմ Տեր աղոթել Քեզ, խնդրում եմ և չեմ իմանում օգտակարը հոգուս համար, հայտնիր ինձ ողորմած Տեր բարի կամքը և ուսուցանիր ինձ Քո պատվիրանները։ Տուր ինձ Տեր բարին, որ չեմ խնդրում ու չգիտեմ, և եթե չեմ գործում բարիք, բարիք արա ինձ Տեր, և եթե չեմ խնդրում ողորմություն, ողորմություն շնորհիր ինձ Տեր, և կանչիր Քեզ մոտ հեռացածիս, և եթե չեմ կամենում, բռնավորիր և տար Քեզ մոտ, և եթե չեմ կամենում, ետ դարձրու ինձ, և եթե բռնվում եմ մեկի կողմից, ազատիր ինձ, եթե զբաղվում եմ երկրավոր բաներով, հոգևոր խորհուրդներով զբաղեցրու ինձ, եթե ցրվում եմ այս ու այն կողմ գնալով, մի թող ինձ, մինչև բռնելով տանես Քո փառքի օթևանը։ Մի նայիր Տեր իմ եղկելի սրտիս և զազրասեր մարմնիս, քանզի հող եմ և մոխիր, սիրում եմ երկրավորները և չեմ փափագում նայել երկնայիններին, այլ միշտ հեշտանում եմ չարիքների մեջ և չեմ տեսնում անվախճան փառքը, և չեմ հիշում առաջին երանելի սուրբ հայրերին, այլ թավալվում եմ այս աշխարհի տիղմում և մաքրվելով չեմ բարձրանում դասվելու առաքինիների կողքին,
Եվ քանզի մոռանում եմ դատաստանի երկյուղը, եւ չեմ դողում ահեղ սոսկալի դառը տանջանքներից, որ պահված են մեղավորների համար, եւ ծուլանում եմ անհոգ լինելով կյանքի փրկության հանդեպ, շնորհիր ինձ Տեր անհանգիստ սուգ եւ կոծ եւ ապաշխարության արցունքներ։ Մի հանդիմանիր ինձ Տեր մեծ օր ահեղ եւ մի կանգնեցրո հրապարակի ամոթալի ատյանում եւ մի խայտարակիր ինձ, մի կշտամբիր դատաստանի ատյանում եւ մի թող ինձ լսել չեմ ճանաչումը եւ ահա որ բարբար նահաբեկ որ ասում է գնացեք ինձանից գեհենի խուրը։ Եվ մի վտարիր ինձ ծույլ եւ չար ծառայի հետ, եւ մի մատնիր ինձ անօրեն կապողի ձեռքը, մի դարձրու կերակուր թունավոր որդերին բորբոքված բոցի մեջ, եւ մի նետիր ինձ տարտարոսի սառնամանիք խավարը, այլ փրկիր ինձ հրի սաստիկ կայծակներից, բոցեղեն գետերի արշավանքներից, սաստիկ լալագին ու խիստ տանջանքներից եւ տարակուսական ողբերից, ատամների կապկապումից եւ սարսրելի կսկիցներից, խավարային բոցի տոչորումից եւ խորով վելուց դժնդակ, դառն աղետներից, բոցածավալու պարուրու խրից եւ կողկողաձայն եւ անդադար վայից փրկիր ու ազատիր ինձ Տեր։ Բազմացավ Տեր, անօրենություն ինձ վրա աղի կամ կապարի բեռի պես իմ հոգում բազում է ախտը, անզգույշ եմ մարմնի մեղքերում եւ լցված եմ զանազան չարիքներով, բայց մի այլ առավել վատթար բան եմ կրում, մարմնի անզղջությունը, որ ավելի դառն է, քան բոլոր չարիքները։ Եվ քանզի աղոթելիս ձանձրանում եմ եւ սաղմոսելիս չեմ հասկանում, երանությունը խնդրելիս ծուլանում եմ եւ շնորհների երկյուղից դատարկվում, տկարանում եմ մարմնով եւ սիրտս աղի արձան է լինում, չի ծագում իմ ներսում անշոջ լույսը եւ սարսելով չեմ դողում չար օրվանից։ Շնորհիր ինձ Տեր սրբության եւ սուքի երկյուղ եւ հորդորիր իմ մեջ արտասուքների աղբյուրներ, թեթևացրու իմ բեռների ծանրությունը եւ աճեցրու իմ մեջ սուրբ աղոթքը։ Շտապիր Տեր եւ եկ փնտրելու մոլորյալիս, որ մերձեցել եմ կորստյան վաղճանին, քանզի խավարեցի լույսից եւ խափանվեցի քո պատվիրանների սիրուց, հաղթվեցի չար թշնամուց եւ նվազեցի քո երկյուղից։ Տապալվեցի չարի չար խորհուրդներից եւ ցամաքեցի քո սիրո արտասուքների շնորհից, խաբվեցի օնային խոսքերից եւ մոլորվեցի մտքի լուսավորությունից, աղտեղացա մեղքերով եւ մոռացա վաղճանի օրը։ Տարակուսում եմ անհույս լինելով, որ չկա հնար ապաշխարության, քանզի տկարացա մարմնովս, պակասելով զորությունից եւ ձերանալով նվաղեցի, սակայն քեզ եմ ապավինում Տեր Հիսուս, օգնության հասիր ծանրաբեռնյալ ընկղմվածից եւ ազատիր ինձ չարիքներից, դու որ ազատիչ ես հանցանքներից։ Ընդունիր Տեր իմ ունայնախոս սակավ աղոթքները, որ կանգնած եմ քո առաջ դատապարտված, նաեւ ծոյլ զգաստությունից, մոլորված մտքերից եւ ունայնացած երկյուղից։ Բերանս անկապ բաներ է բարբաչում, աչքս ապուշ կտրած նայում եւ միտքս թափառում, չեմ աղոթում անզբոս եւ չեմ խնդրում, չեմ կանչում քեզ հավատքով եւ չեմ աղոթում երկյուղով, չեմ հայցում արցունքներով եւ չեմ դողում ու սարսում պատասխանատվության օրվա համար։ Եվ այժմ Տեր մի սպասիր, այլ փոթապես նետիր ապաշխարության եւ մաքրողական հրի բովը, սրբելով եւ ազատելով մեղքերից։ Մեծ ջերմով եռացրու եւ դուր հորդ արտասվել, պաղատելու խնդրել եւ պատկերիր իմ մեջ նախքին լուսավոր կերպարանքը։ Ողորմիր Տեր մեղավորիս, անթիվ բազմությամբ հանցավորիս եւ ապաշխարության դարձի բեր, վտարանդի գերուս եւ մտցրու ինձ արքունական փառքի մեջ։ Առաջնորդիր ինձ քեզ մոտ գալ վերին ճանապարհով, քանզի եթե դու չառաջնորդես ինձ, ես չեմ կարողանա գալ, որովհետև դու իսկ հրամայեցիր, թե ոչ ոք չի կարող գալ ինձ մոտ, եթե հայրս չձգի նրան։ Եվ արդ Տեր իմ գթած, մի հիշիր իմ բազում պիղծ մեղքերը եւ մի անտեսիր քո ծառային, մի թող ինձ մնալ նույն չարիքի մեջ եւ դեգերել աշխարհի կյանքում, այլ ինչպես փախած ծառայի ետևից ընթանալով, այնպես ինձ ետ բեր եւ թողություն տուր իմ հանցանքներին ու հաղորդ դարձրու քո սուրբ կամարարներին։ Դարձրու ինձանից Տեր քո բարկության ցասումը, որ իմ բազում մեղքերով քեզ տրտմեցրի։ Ողորմիր քո դեմ ապստամբածիս եւ ցրիր իմ մեղքերի սաստիկ դիզված կույտերը, բևեռիր իմ միտքը քեզ ծառայելու քաղցր լծին։
Պարգևիր ինձ Տեր Դավթի լացը և Երեմիայի ողբը, Պետրոսի հառաչումը և Պոռնիկ կնոջ արտասուքների հորդառատ վտակը, որպեսզի նստած անդադար լամ օր ու գիշեր, որ արժանանամ սրբվելու աղտից և թարախից, ազատվելու որդնած վերքերից, թեթևանալու բազմաբեռ չարիքներից և դասվելու քո սուրբերի հետ։ Մի հապաղիր ողորմել ինձ Տեր, քանզի առանց քո ներգործության իմ մեջ երբեք չի գործում բարին և չի բոցնում սերմանվածը իմ հոգու անդաստանում, քանզի քո խոսքի սերմը, որ սերմանվեց իմ մեջ, քաղվեց չար թշնամու կողմից և բուսածը չորացավ տապից, իսկ մյուսը փշերի մեջ ընկնելով խեղդվելով չորացավ։ Մշակելով իմ մեջ Տեր, որպես եզների, լցիր իմ երկու աչքերը, արտասվագոչ ձայնով հարաժան պաղատելու քեզ, որ արժանի լինեմ քո ողորմությանը։ Խաղաղություն շնորհիր Տեր քո սուրբ եկեղեցուն և բոլոր հավատացյալներին, թագավորներին և իշխաններին, զորքերին և զորավորներին պատերազմների ճակատում հաղթել անօրեն բռնավորներին։ Ողորմիր Տեր եկեղեցու առաջնորդներին, հայրապետներին և վարդապետներին, երեցներին, սարկավագներին, դպիրներին և եկեղեցու ուխտի բոլոր մանուկներին ամեն ժամ կատարելու իրավունքը և արդարությունը, հովվելու քո ժողովուրդը, տգնելու նրանց հոգիների համար ասելով. «Ահավասիկ ես և իմ մանուկները, որ տվեցիր ինձ»։ Ողորմիր Տեր Հիսուս Քրիստոս կարոտյալներին և տարակուսյալներին, որբերին և այրիներին, տնանքներին և հավատացյալ ընտանիքներին, կենդանիներին, ննջեցյալներին և եկեղեցուն ընծայաբերություն անողներին, աղքատներին, կերակրողներին, ողորմածներին, երկյուղածներին և հիվանդներին, նավորդներին և ճանապարհորդներին, խոստովանողներին, ապաշխարողներին և անդարձ մեղավորներին ողորմիր Տեր և ապաշխարության բեր նրանց։ Ողորմիր Տեր մեր կրոնավոր եղբայրներին և միանձնյա ճգնավորներին և ովքեր հանձնարարեցին իրենց հիշել մեր աղոթքներում, ողորմիր բարերար և տուր ըստ յուրաքանչյուրի կարիքի։ Արատապես բաշխիր Սուրբ Հոգուդ շնորհները բոլոր սրանց վրա և զարդարիր ու միացրու քո աստվածության սիրո մեջ։ Աղաչում եմ Տեր Հիսուս և ընկնում եմ քո սուրբ խաչի առաջ։ Սրա բարեխոսությամբ ընդունիր աղաչանքներս, կատարիր խնդրվածքներս և սրա զորությամբ զորացրու ինձ կոչմանս մեջ, որի համար կանչվեցի, և քո պատվիրաններում, որոնք սովորեցի։ Տուր ինձ Տեր սա որպես զորություն և շշկալություն, որպես զգաստություն և առողջություն, պահապան լինելու իմ անձին օր ու գիշեր և բոլոր ժամերին ննջելիս և վեր կենալիս, գնալիս և կանգ առնելիս, գործերում և վաստակներում, աղոթքում և պաղքում, և տուր քո կամքի համար հաճելին կատարել։ Սա թող ամուր բերդ լինի ինձ և հզոր աշտարակ թշնամու առաջ, զարդարիր ինձ սրանով, հոգեղենների զարդով և անիմանալի լույսով։ Եվ Գաբրիելի ահեղ բարբարի օրը Սուրբ խաչիդ երևալիս լուսավորիր խավարած հոգիս լույսով բարձրանալու անմահ Փեսահիդ ընդառաջ, խառնվելու հայրապետների երամներին, մարտիրոսների դասերին և հրեշտակների գնդերին։ Սրբուհի Աստվածածնիդ, միշտ Սուրբ Կույսիդ և Հովհաննես Կարապետի, առաջին մարտիրոս Ստեփանոսի, Սուրբ Գրիգոր Լուսավորչի և քո բոլոր սուրբ վկաների բարեխոսությամբ լսիր ինձ եղկելիիս և ձեռք մեկնիր գլորվածիս, առաջնորդիր մոլորվածիս, հանիր ինձ խավարից դեպի լույս և ազատություն շնորհիր իմ հոգուն։ Հաստատիր քո սիրո մեջ և բևեռիր քո երկյուղին, մաքրիր իմ հոգու տաճարը և օթևանիր ինձ մոտ, փակիր իմ մեղքերի դուռը և շուրջ բոլորս պարս պապատիր իմ ոսոխից, չար ու անիրավ մարդուց փրկիր ինձ, առաքինությամբ ազատիր և պարգևիր ինձ քո անճառ երանությունը։ Ողորմիր մեզ ողջերիս և պայծառացնելով լուսավորիր մեր ննջեցյալների հոգիները։ Քեզ մոտ բարեխոսում ենք առաքյալներին, մարգարեներին, բոլոր սուրբ մարտիրոսներին, հայրապետներին և վարդապետներին։ Լսիր նրանց աղաչանքները և ազատիր ինձ իմ մեղքերից, տնկիր իմ մեջ շնորհների հոգին և հորդորիր ինձ գործել բարին։ Բռնադատիր ինձ ծուլանալիս, խափանիր չար գործերից և սերմանիր իմ մեջ բարիքների պտուղը։ Քաջալերիր ինձ իմ նեղության մեջ, մխիթարիր վշտի մեջ, արժանի դարձրու ինձ Տեր իմ և Աստված իմ Հիսուս Քրիստոս, խաչակից լինել քեզ մինչի մահ, որպեսզի այս աշխարհի հեշտություններից հրաժարվեմ և դասակից լինեմ երանելիներին, հաղորդ լինեմ ավազակին և դրախտում անմահ կյանքը վայելեմ։ Վախճանիս օրը բարի հրեշտակ, առաքիր ինձ և տուր քաղցրությամբ ավանդել իմ հոգին,
Առաջնորդիր ուղիղ ճանապարհով եւ կործանիր դրանակալ գազանին, անխրով անցկացրող խավարային օդի միջով եւ ազատիր գազանի չարժանիքներից, փրկիր, աներկյուղ պահիր եւ բնակեցրու սուրբերի կայանում, սպասելու եւ ակնկալելու քո գալստյանը։ Երբ գաս երկնքից ահեղ փառքով եւ հրեշտակների անթիվ դասերով, զարհուրելով կդողան ողջ տարերքը, երկնայինները եւ երկրայիններս, նայելով քո զորությանը, կսարսեն անմահ թագավորիդ, անճար դատաստանիդ եւ աններելի պատուհասիդ ահեղ փառքից։ Այն օրը եւ ինձ ընդունիր Տեր քո արդարների եւ կատարյալների հետ, կարգիր աչակողմյան դասում, պսակիր քո սուրբերի հետ, շնորհիր ինձ հավիտենական կյանքը եւ պարգևիր ինձ քո անճար բարիքները եւ փառք քեզ արարողիդ եւ ինձ բարիքներ պարգևողիդ։ Հիշիր Տեր մեր ննջեցյալների հոգիները քո գալստյան մեծ օրը, երբ գաս երկնքից անճար փառքով, ահեղ եւ սոսկալի զորքերով, հրանյութ եւ հոգեղեն զվարթուններով, ահա որ հուրն ընթանալով տարածվում է քո առջև, կիզում է լեռները, հալեցնում բոլորները եւ առհասարակ տապալում բոլոր արարածներին։ Ողորմիր ինձ մարդասեր այն ահեղ օրը, քանզի գինն եմ քո սուրբ արյան։ Երբ ցամաքեցնես աղբյուրները եւ դադարեցնես գետերի ընթացքը, ծովի ջրի ամբավությունը սպառես, լուսատումները խավարեցնես, երբ ահա որ փողը հնչի ողջ տիեզերքով եւ զարթնեցնի բոլոր մեռյալներին ու տատանի ողջ աշխարհը, եւ բոլոր արարածները հարություն առնելով կանգնեն քո աստվածության առջև, այժմ կդնես քո դատողական աթոռը եւ կզբաղեցնես քեզ հետ 12 առաքյալներին, կդատես անաչար դատաստանով եւ ամենքից արդարություն կպահանջես, կպատվես քո կամարարներին եւ կպատժես քո կանչի ձայնի ապստամբածներին, կփառավորես արդարներին եւ կպսակես մարտիրոսներին ու սուրբ վկաներին, կզարդարես իմաստուն սուրբ կույսերին եւ հիմար կույսերի առաջ առագաստի դուռը կփակես եւ կհալածես փառքից ու երանություններից, կընտրես քո ոչխարներին եւ քեզնից դուրս կքշես այծերին ու կարաքես գեհեն, ուր աչքերի լացը, ահեղ տանջանքների դառնագույն կսկից եւ ատամների կրճտում, չար հրեղեններից ու թունավոր կտտող որդերից։ Արդ ինձ էլ գթա այժմ մարդասեր Տեր եւ բարերար փրկիչդ իմ Հիսուս Քրիստոս, եւ քո ողորմությամբ գթա մեր ննջեցյալների հոգիներին, ովքեր հավատքով ի քեզ ննջեցին, որոնց հարություն տալով կանգնեցրու քո ահավոր մեծ դատաստանի առջև այն ահեղ տիեզերական հրապարակում, երբ ատյանում հայտնի դառնան անթաքչելի բարի եւ չար գործերը, այն ահեղ օրը թողություն շնորհիր քեզ ուսացողներին, ովքեր քո սուրբ անվան համար ննջեցին երկրում, որոնց գնեցիր քո պատվական արյամբ, ջնջիր քո անվամբ բոլոր մկրտվածների մեղքերի ձեռագիրը եւ թող բոլոր հավատացյալների հանցանքների կամավոր եւ ակամա պարտքերը դասիր քո աջ կողմում եւ ավետարանիր բոլոր հավատացյալների ականջներին երանելի ձայնը ասելով. եկեք իմ հոր օրհնյալներդ, ժառանգեցեք հավիտենական բարիքները։ Արդ Տեր իմ եւ Աստված իմ Հիսուս Քրիստոս, բարերար, ողորմած եւ մարդասեր, անոխակալ եւ անհիշաչար, ընդունիր իմ աղոթքներն ու խնդրվածքները, ինչպես որ պաղատում եւ հայցում եմ քեզանից ինձ եւ բոլոր հավատացյալների համար։ Երես մի թեքիր աղերսողիցս, այլ խոնարհվիր դեպի իմ աղաչանքները եւ լսիր ինձ մարդասեր, ցույց տուր իմ հանդեպ քո ընտանի մարդասիրության ողորմությունը եւ խնայիր քո մեղանչած ծառայիս։ Եվ կարգիր քո աչակողմյան դասում եւ մի դասիր ձախակողմյանում ուլերի հետ, որոնք զայրացրին քեզ, եւ մի պահանջիր ինձանից իմ հանցանքների անհամար պարտքերը, եւ այժմ մի դատապարտիր մեղավորիս, եւ թող հայտնի չդառնան անաչառատյանում իմ հանցանքների ամբարուշտության ծածուկ գործերը, տեսնող հրեշտակներին եւ հրեշտակապետերին, եւ քեզ սիրող բոլոր սուրբերին, այլ հաղթվելով քո մարդասիրությամբ, այցելություն արա քո մեղանչած ծառայիս եւ մի հատուցիր ինձ ըստ իմ չար գործերի, եւ մի հրամայիր կապված ոտքերով եւ ձեռքերով հանել արտաքին խավարը, ուր աչքերի լացը եւ ատամների կրճտում, այլ ըստ քո գթության, բարերարության եւ անհիշաչարության ողորմիր ինձ բազմամեղիս։ Այն օրն ազատիր հավիտենական ամոթից եւ փրկիր ինձ անվախճան տանջանքներից եւ աններելի պատուհասից,
բաց ինձ քո ողորմության դուռը եւ մի փակիր քո արքայության դուռը, Տեր իմ, Տեր Աստված իմ, Աստված Հիսուս Քրիստոս։ Այն օրն արժանացրու ինձ անարժանիս, երանությունների և անապական պարգևների լույսին, անսպար հավիտենական ուրախություններին, սուրբերի և արդարների բարիքների հատուցմանը և երանելիների փառքը միշտ վայելելուն, որպեսզի արժանապես մտնեմ անմահ Փեսայի տարագաստը և քո բոլոր սուրբերի հետ ժառանգեմ անսպար բարիքները, մաքուր և հստակ և սուրբ սրտով, համարձակ երեսով։ Միշտ տեսնեմ քեզ հրեշտակների հետ և քեզ սիրող սուրբերի հետ գոհանալով վայելեմ երրորդությանդ անհաս, անճարելի և անեզր լույսը և զուգահավասար դարձրու քո սուրբերին, միշտ արժանավայել օրհնաբանելու, հանապազ պայծառացրու քո աստվածային անստվեր լույսով և անդադար երգով կփառավորեմ ամենասուրբ երրորդությունդ այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։